Ուսուցիչների կամավոր ատեստավորման կարգում փոփոխություններ կիրականացվեն։ Կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարար Ժաննա Անդրեասյանն է այսօր կառավարության հերթական նիստին տեղեկացրել։ Նոյեմբերին գործընթացը կիրականացվի էլեկտրոնային եղանակով։ Անդրեասյանը նշեց, թե ինչու են որոշել փոխել ընթացակարգը։ Ուսուցիչների կամավոր ատեստավորումը մեկնարկել ենք 2021 թվականից փորձնական կարգով և այս տարի արդեն 4-րդ տարին է, որ պետք է իրականացնենք և վերլուծելով նախորդ տարիների փորձը, պարզ է դառնում, ամեն տարի մենք որոշակի փոփոխություններ ենք կատարում բարելավելու թե ընթացակարգը, թե թեստերը և թե մնացած այս մեծ աշխատանքի հետ կապված բաղադրիչները։ Եվ մեզ համար լուրջ խնդիր էր, որ ուսուցիչների կամավոր ատեստավորումը իրականացվում է թղթային եղանակով, ինչը բազմաթիվ բարդություններ և նաև ժամանակային խնդիրներ էր առաջացնում ուսուցիչների համար։ Նոր նախագծով կհստակեցվեն նաև բողոքարկման ընթացակարգերն ու այն, թե որ առարկաներից ուսուցիչները կարող են դիմել ատեստավորման։ Այս պահին դիմումների ընդունումը ավարտվել է, դիմել է 6000 ուսուցիչ։ Վարչապետը հետաքրքրվեց, թե արդյոք լիովին վերացվելու է ատեստավորման թղթային տարբերակը։ Նաև այս տարվա աշխատանքից հետո կհասկանանք, ինչքանով է անհրաժեշտ թղթային տարբերակը զուգահեռ պահել, բայց այս պահին մեր պլանավորումն է ամբողջությամբ էլեկտրոնային իրականացնել։ Գործադիրը որոշեց 1 միլիարդ 391 միլիոն դրամ հատկացնել մարզպետների աշխատակազմերին, 18 համայնքում 20 սուբվենցիոն ծրագրեր համաֆինանսավորելու համար։ Արագած օդնի մարզին 2 ծրագրի համար 278 միլիոն դրամ հատկացնել, Արարատի մարզին 3 ծրագրի համար 102 միլիոն, Արմավիրին 4 ծրագրի համար 249 միլիոն, Եղարքունիքին 3 ծրագրի համար 180 միլիոն դրամ, Կոտայք 2 ծրագրի համար 348 միլիոն դրամ, Շիրակ 1 ծրագիր 47 միլիոն, Սյունիք 1 ծրագիր 79 միլիոն, Վայոց Ձոր 3 ծրագիր 35 միլիոն և Տավուշ 1 ծրագրի համար 71 միլիոն։ Այս հատկացումն էլ, որ իրականացնենք, արդեն բյուջեից 17 միլիարդ 52 միլիոն դրամ կլինի հատկացումը կառավարության մասնաբաժին։ Դրական եզրակացություն տրվեց նաև այս տարվա ընթացքում առանց մաքսատուրքի ևս 600 էլեկտրական շարժիչով մեքենաների Հայաստան ներկրումը թույլ տալու մասին նախագծին։ Նախորդ տարի որոշում էր կայացվել թույլ տալ 2024 և 2025 թվականներին 8000-ական էլեկտրամոբիլներ ներկրել Հայաստան, 600-ն էլ կառավարությունը որպես ռեզերվ էր պահում։ Մեր քաղաքացիների կողմից աննախադեպ ակտիվություն է եղել և հոկտեմբերի 1-ի դրությամբ կարծեմ արդեն ըստ էության 7400 մեքենաների սահմանակ ամբողջությամբ ավարտվել է և կարիք կա 600 նորից բաշխելու։ Վարչապետն ընդգծեց, այժմ, քանի որ քվոտան ավարտվել է, քաղաքացիները էլեկտրամոբիլներ մուծելիս կրկին ավելացված արժեքի հարկ չեն վճարի, բայց կվճարեն մաքսատուրք։ Նույնիսկ այս քվոտան սպառելուց հետո արտոնյալ միջավայրը էլեկտրական շարժիչով ավտոմոբիլների ներկրման համար չի վերանում, չի զրոյանում։ Այսինքն միայն մաքսատուրքի մասովա, որը վերպետական խնդիրա, դա ես չգիտեմ հետագայում ԵԱՏՄ-ի ձևաչափով քննարկման առիթ թերևս կունենանք, բայց նույնիսկ դրանից հետո արտոնյալ միջավայրը չի վերանում և քաղաքացիները կշարունակեն ավելացված արժեքի հարկից ազատված ռեժիմով ներկրել էլեկտրական շարժիչով ավտոմեքենաներ։